Երևությամբ շատ բարի, ուրախ, հումորով տղա, որ իր շրջապատում ամեն տեղ ինքը սիրված է եղել։ Սկսած մանկապարտեզից, դպրոցից, բակի երեխաներից, հատկապես փոքրերի նկատմամբ շատ ուրախ, սիրեր ժամերով խաղալ, զբաղվել եւ այլն։ Մեծի հետ մեծ, փոքրի հետ փոքր լինելով։ Ամեն երեխան իր ալբոմները ունի, նկարները մանկության, պատանեկության։ Նույնիսկ ինքը մասնակցել է թատերական խմբակների և կենտրոնական գրադարանում Մեսրոպ Մաշտոցի դերակատարությունն էլ ունեցել այստեղ, որպես Մեսրոպ Մաշտոց ինքը։ Այնպես որ իր մոտ ձգտումները, ցանկությունները բազմապրոֆիլ էր և չէր կողմնորոշում ինչ դառնալ։ Դրա համար էլ մենք գերադասեցինք, որ այդ դեպքում ավելի լավ է ընտրի բժշկի մասնագիտությունը, քանի որ իր մոտ այդ բարությունը, մարդասիրությունը միշտ եղել է։ Նույնիսկ Յուղմալայում հատուկ մրցումային միջոցառումների մասնակցելուց ամենտեղ ինքը առաջնակարգ հաղթանակն էր տարել։ 15 տարվա մեջ այլևս այն, որ ասում է, էլ մեր համառությունն ու համբերությունը հատնում է։ Ինչքան տեղ սկսած թատերական դատավարությունից, վերջացրած մեր բոլոր դիմում բողոքներից, ինչ աճան, որ դիմել ենք ներողություն, ինչ աճան, որ մենք դիմում ենք, այդ բոլոր աճանները վերջում ամուսինս արդեն անդիպլոմ իրավաբան էր դարձել։ Ասում էր, մեր երկրում իրավաբանությունը փակ օղակ է, որտեղ դու դիմեցիր, նրանք կուղարկեն այնտեղ, ումից որ դու դժգոհում ու բողոքում ես։ Եվ այդ բոլոր դիմումները այստեղ ձեռագրով, տպագրով և որպես մայր են դիմել, 3 հանրապետության նախագաներին ենք դիմել ենք այն ժամանակվա խմբագրությունները, դիմել ենք այն ժամանակվա ազգային ժողովի նախագաներին և պետաիրավական հարցերով ղեկավարներին, բոլոր տեսակի դիմումները գնում է դատախազություն և բնականաբար դատախազությունը քեզ պատասխանում է, որ ամեն ինչը ճիշտ է արված, ամեն ինչը ճիշտ է որոշված և մենք վճիռները ճիշտ ենք կայացրել։ Միայն խնդրում եմ նախագահի բարեսրտությունը, որ ինքը իր բարի կամքը դրսևորի և իրավունք տա, որ իմ զավակը գոնե, չգիտեմ, միաժամանակ հետո դուրս գա։ Այդ տարիներին նույնիսկ չէր թույլատրվում հանձնել, մենք չգիտեինք ինքը կենթանի է, թե կենթանի չի, չէր թույլատրվում, մի քանի ինստանցիաներով պիտի անցնեինք, որ թույլ տային կարճատև հանդիպումներ լինել, կարճատև հանդիպման ժամանակ էլ ինչ խոսես, հազիվ տեսնում ես, որ երեխան կենթանի է, բայց հետո մենք հենց տեղի աշխատողներից իմանում էինք, որ իսկապես ափսոս տղա է, ինքը էստեղի բան չի, անգամ այդ վատ տարիներին, երբ մեր հայ ժողովուրդը սկսեց նաև աղբամաններից մուրացիկություն անել ու ուտելիք հայթայթեր, ինքը հրաժարվել էր իր օրվա պայոք հացից, ասել էր, ես հացերը կհավաքեք, շաբաթվա վերջում կտանեք, այն դուրսը կդնեք, որպեսի աղբամանի միջից հաց մուրացող է, իմ բաժին հացը ուտի։ Եվ առ այսօր փառք Աստծուն, որ իմ դաստիարակությունը իզուր չի կորել և իմ երեխան կարողացել է մարդ մնալ։ Ուղղակի ընդհանրապես չի եմ ես չգիտեմ, մինչև երբ պետք է այսպես և ինքը տառապի և մենք տառապենք, ես բան չունեմ ասել, մեկ ուրիշը երեխա է կորցրել, բայց չի կարելի ազնիվ ձևը պատժել այդ մարդուն, արդեն 15 տարին անցել է և մի հատ ճշտություն մտցրեք, մի հատ նայեք այդ անգրագետ նախաքնությունը, այդ ծիծաղի արժանի դատավարությունը, ոնց կարելի այդպիսի ձևակերպումներով, ես խոնարհվում եմ նրա ծնողների կորուստի առջև, բայց ոնց կարելի է մեկ ուրիշին պետական մակարդակով մահվան պարժի ենթարկել, հիմա էլ նա ստիպված ակցիա անելու համար փախուստի է դիմում և օրենսգրքով գրված է 3 ամսից մինչև 7 տարի, վերցնում են չգիտես ինչու համառորեն, ամենա ծայրագույն տարիների պատիժն եք տալիս, ինչի համար, ձեր Հայաստանում այդքան շատ տղամարդ կա, այդքան շատ երիտասարդ կա, թույլ տվեք գոնե նրանք, ովքեր մարդ են մնացել, ինչքան պատիժը հասցրել են, կրել են, գոնե նրանից հետո կարողանան մարդավարի ապրեն։